Սիրելի երևանցիներ, Նոր Նորք վարչական շրջանում եմ գտնվում։ Տեսեք, ջրահեռացման հարցը տոտալ ձախողած էս քաղաքային իշխանությունը, տեսեք, մեր քաղաքացին ջրերի մեջ է ամբողջությամբ, ջրահեռացումը Երևան քաղաքում բացակայում է։ Տեսեք, ամբողջ Նոր Նորք վարչական շրջանը այսպիսի վիճակում է գտնվում։ Տեսեք, այսօրվա մեծ-մեծ խոսալու արդյունքն է Տիգրան Ավինյանենց։ Տեսեք, Գանգես գետը տեղափոխվել է Երևան Նոր Նորք վարչական շրջան։ Վիճակ է այստեղ։ Քաղաքացիները և վարորդները դժգոհում են։ Էս են վարչական շրջանն ա, սիրելի քաղաքացիներ, Նոր Նորք վարչական շրջանն ա, որի թաղապետը բռնություն էր կիրառել քաղաքացու նկատմամբ, փոխարենը զբաղվեր ջրահեռացմով, տեսեք, ամբողջ ճանապարհները կիլոմետրերով այսպիսի գետեր են հոսում, կեղտոտ Գանգես գետի նմանվող Երևանը։ Տեսեք, հիմա ինչ եմ առաջարկում, Տիգրան Ավինյան, կամ ջրահեռացման համակարգը պիտի ամբողջ Երևան քաղաքում լիներ, կամ պիտի հեռանայիք, կամ էլ ավելի լավ լուծում, էլի, պարտադիր մեքենաների մեջ կամերներ պահեն, լոտկաներ պահեն, որ նման անձրևների ժամանակ լոտկաներով գնան, հենա պարեկներ էլ ունենք, ջրային պարեկներ էլ ունենք, կտուգանեք քաղաքացիներին, նաև կամերներ չունենալու համար նոր կետ կսահմանեք, որ տուգանվեն քաղաքացիները։ Դե ձեր մոտ տուգանելը լավ է ստացվում, թանկացնելը, տուգանելը։ Փոխարենը զբաղվեք վարչական շրջանի աշխատանքներով, քաղաքացիների եք ծեծում, խմբով, հարձակվում քաղաքացիների վրա, մեքենաների հանցագործություններ եք տեղի ունենում Երևանում, ձեր աշխատանքները թողած, այս ժողովուրդը չի ուզում տեսնի ձեր դեմքը նման լկտի պահվածքը, ուզում է տեսնի աշխատանք Երևան քաղաքում, որ նման վիճակով չքայլի մայթերով, մտնի ջրերի մեջ։ Եկել է վարչական շրջանն է, որի ղեկավարը ձեռներին ազատություն էր տվել։ Դրա փոխարեն թող գա այստեղ հարցերը լուծի։ Ամբողջ Նոր Նորք վարչական շրջանը, սա որ փողոցն է, Էսի Բելի հայտի։ Հա, Մոլդովական փողոցն է սա է, սիրելի քաղաքացիներ, վերևից ձգվող Մոլդովական փողոցն է, ներքևում նաև ամբողջ մասիվի ճանապարհը, Միասնիկյան պողոտայով ամբողջությամբ էս վիճակն է։ Խայտառակություն։ Խայտառակություն։ Էն ինչպես կասեր, մե խայտառակ վիճակ։ Մե խայտառակ վիճակ։ Արեստում։ Տեսեք, հազիվ են մեքենաները բարձրանում։ Այսքանը։